Պարզվում է, գյուղացիների բողոքները հանրապետության վարչապետին հասնում են, գյուղատնտեսության նախարարին ոչ։ Տիգրան Սարգսյանը կառավարության նիստի ընթացքում նախարարին ներկայացրել է գյուղացիների բողոքներն այն մասին, որ ներկրված պատվաստանյութերն ու անասնաբուժական դեղերը որակյալ չեն։ Սերգո Կարապետյանը տեղեկացրել է, որ դրանք ներկրվում են համապատասխան հավաստագիր ունեցող կազմակերպություններից, իսկ լաբորատոր փորձաքննություն մեր երկրում անցնել չեն կարող լաբորատորիայի բացակայության պատճառով, իսկ այլ երկրներ ուղարկելը թանկ է։ Գոնե 1-2 անգամ պետք է անպայման ուղարկել։ Այս տարի կարող ենք ուղարկել, որովհետև հակառակ դեպքում մենք ինքներս վստահ չենք լինի։ Մեր կարողանանք մեր գյուղացիներին հստակ պատասխան տալ։ Իսկ որ գյուղացիների հարց են բարձրացում, դա այդքան էլ չի համապատասխանում ճշմարտությանը, որովհետև բոլոր մարզերում արդեն անցյալ տարի կատարվել է վակցինացիա, այս տարի արդեն 2 ամիս սկսել ենք այդ վակցինացիան, և ընդհանրապես բողոքներ չկա։